Անձնական միջոցառումներից հրավարական նյութերի օգտագործումը հանել, սահմանափակել ներմուծումը։ Ազգային ժողովում գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Սիսակ Գաբրիելյանի նախաձեռնությամբ հրավարություններն արգելող օրենքի նախագիծն է քննարկվում։ Այս նախագիծը դեռ 2021-ին համատեղ մշակել էին Սիսակ Գաբրիելյանը և նախկին փոխվարչապետ Տիգրան Ավինյանը, սակայն կորոնավիրուսի, հետո պատերազմի, իսկ հետո 7-րդ գումարման խորհրդարանի լուծարման հետևանքով այն այդպես էլ չեր ընդունվել։ Հիմա հաշվի առնելով Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած ողբերգությունը, նախագիծը որոշակի փոփոխություններով կրկին քննարկման սեղանին է։ Օրենքի նախագծի ամբողջ իմաստը կանոնում է նրա մեջ, որ մասնավոր միջոցառումներին այնպիսի հրավառություններ հնարավոր չլինի կազմակերպել, որ շրջակա, ասենք, ամբողջ բնակչությանը կանհանգստացնի։ Տրամաբանությունը օրենք, ու ես անկեղծ եմ ասում, ես որևէ քաղաքակիրթ քաղաքում, աշխարհի որևէ մայրաքաղաքում չեմ տեսել, որ մասնավոր միջոցառումներին այն մասշտաբ հրավառություններ լինեն, ինչ որ մեր մոտ օրինակ ձորի ռեստորաններում են լինում ամեն օր։ Քանի որ ազատ վաճառքային պատկերացումով ես եմ այդպես կարծում, որ շատ դժվար է վերահսկել, այսինքն եթե մենք թողնում ենք, որ օրինակ սուպերմարկետներում առանձին հատվածներ կա, որտեղ ազատ վաճառում են եւ ցանկացած անձ կարողանում է գնել։ Ըստ նախագծի հրավառության իրավունք կունենան միայն լիցենզավորված կազմակերպությունները, այն էլ միայն քաղաքային ու համապետական տոների ժամանակ։ Իսկ հասարակական հանրային միջոցառումների դեպքում, օրինակ, որևէ զբոսայգի հոբելյանական տարինշի կամ հունիսի 1-ին ցանկանա հրավառություն կազմակերպել, արդեն թույլտվություն պետք է ունենա համայնքի ղեկավարից հստակ կարգավորումներով՝ տեղանք, հեռավորություն, ժամ, հրավառ նյութի տեսակ, որ օրենքը կարողանա փոխել այսօրվա իրավիճակը խախտողների համար տուգանքի մեծ չափ է սահմանվելու, շեշտում է Սիսակ Գաբրիելյանը։ Օրինակ վաճառքի դեպքում, չէ, 2-3 միլիոն դրամ, եթե տուգանք լինի, ես կարծում եմ արդեն նույն տնտեսվարողը այդ 30-40 կամ 200,000 դրամանոց այս ըստեղության այդ հրավառության նյութերը վաճառուց արդեն ինքը շատ քաշ գիտակց։ Պահանջարկի նվազման դեպքում լիցենզավորված ընկերությունները ենթադրաբար շատ չեն լինելու, ներմուծված ապրանքն էլ գրանցված է լինելու, արդյունքում վերահսկողությունը հեշտանալու է։ Եթե ռեստորանում հրավառություն հնչի, կնշանակի լիցենզավորված ընկերությունները հրավառության նյութերը վաճառել են օրենքի խախտումով։ Տուգանքը նախատեսված է լինելու ոչ միայն վաճառքը կազմակերպողի, այլև հրավառությունն իրականացնողի համար, և եթե այն ռեստորանում է, պատասխանատվության կենթարկվի նաև այդ տնտեսվարողը։ Կնունք ծնունդի դեպքում եւս հստակ ժամերի ու բնակելի տարածքներից հստակ հեռավորության վրա հրավառություն կազմակերպել թույլ տալու Թունյանի առաջարկին Գաբրիելյանն ու Ավինյանը հակադարձեցին։ Օրենքն այդ կերպ ցանկալի արդյունք չի տա։ Այսինքն դուք ընդհանուր առմամբ դեմ չեք, որ կնունքին, հարսանեկին, ծնունդին հրավառությունը լինի։ Եթե դա չի խանգարում, այ եթե դա չի խանգարում, այլ չկա, դա խանգարում է, ապրիորի խանգարում է։ Չէ, դա ապրիորի խանգարում է, պարոն Թունյան, չի կարող չխանգարել։ Մենք հենց թողեցինք առհասարակ, լիցենզավորված լինի ընկերությունը, չլիցենզավորված լինի, ինչպեսին ուզում ալինի, մասնավոր միջոցառումներին, ծնունդին, կնունքին, ինչ որ կարգավորումներով, ինչ որ ժամերի թույլ տվեցինք, մեր պատկերը էականորեն չի փոխվելու։ Եթե մենք ուզում ենք մեր պատկերը էականորեն փոխվի, մասնավոր միջոցառումներից պետք է դուրս գան հրավառությունները։ Ինչքան է նորմը խստացնենք, ասենք, չգիտեմ, շենքից 100 մետր պարտադիր հեռավորություն պետք է մի ժամը 23:00-ից չնի, խաղացողները ոչ թե 4-5-ն են, այլ 3-400 կազմակերպությունը, ներկրող, օգտագործող եւ այլն։ Իրանց դեպքում արդեն շատ դժվար է ասել ձեզ, եթե ժամը 2-ին ձեր ասած Դավիթ Հաշյանում եղավ, շատ դժվար է այս վարչարարությունը իրականացնել, 200-ի մոտ ստուգումներ անել, տեսնել հանկարծ ինչ որ մեկը, այսպես ասած, հա, թաքուն չի վաճառել եւ այլն եւ այլն։ Բայց եթե ի սկզբանե արգելվում է ներգրումը եւ ազատ վաճառքն ընդհանրապես արգելվում, այս դեպքում արդեն խաղացողները բնականաբար կչանում են։ Նշեցին, քննարկումները դեռ կշարունակեն։ Տիգրան Ավինյանի դիտարկմամբ օրենքի ընդունումից հետո հրավար երկինք չի լինի նաեւ ամանորին։ Էլ ոչ մեկ իր պատժգամբից այն մեգա սալգտներից չի կարողանալու բաց թողի, եւ ոչինչ, համայնքը թող կազմակերպի նոր տարում, եւ դա շատ ավելի գեղեցիկ է եւ տրամաբանական կարծում։ Իրինամ Կրչյան, Արման Թովմասյան, Լուրեր։